Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, ձեր ելույթի հենց առաջին մասը շատ ինքնահակասական էր։ Չեմ պատկերացնում ոնց է հնարավոր առաջին նախադասության մեջ պնդել, որ քաղաքային իշխանությունը ընդհանրապես զեկույցից տեղյակ չի, երկրորդ նախադասության մեջ ասել քաղաքապետի տեղակալը զեկույցի ներկայացմանը ներկա էր։ Այսինքն ձեր կանխավարկածը ո՞րն է, որ լսել եմ, չեմ հասկացել ինչ են ասում, թե հայերեն կարդալ չգիտեմ, այսինքն որ տարբերակն է, էլի չգիտեմ։ Ու ես առհասարակ ձեզ ուզում եմ ասել, որ իհարկե ցանկացած ավագանու անդամ ինքն է որոշում ինչ ելույթ ունենա, բայց Transparency International-ի գործընկերների հետ շփվելու մասով առնվազն ես, մենք ձեր միջնորդության կարիքը չունենք, որովհետև հենց իմ ներկայությունը այդ զեկույցի ներկայացմանը վառ ապացույցն է, որ շատ ուշադիր ենք, լսում ենք, ինչը չի նշանակում, որ բոլոր կետերի հետ համաձայն ենք, տեղ կա հարց ենք բարձրացնում, տեղ կա ընդունում ենք ու ասենք նույն այդ հանրային լսումների ոչ բավարար ներգրավվածության մասում հենց այդ քննարկման ժամանակ ես ասել եմ, որ այդ քննադատությունը ընդունում եմ ու կարծում եմ, որ դրա մասին ավելի պատշաճ հանրային իրազեկում պետք է լինի, բայց դա ձեզ չխանգարեց նորից երկրորդ անգամ, վստահ եմ, նաև շարունակաբար այդ միտքը էլի հնչեցնել։ Նենց որ վստահ եղեք, որ տեղյակ ենք զեկույցին, հիմա եթե Տիկին Բաբայանը իր շատ զբաղված գրաֆիկում հենց զեկույցի բոլոր կետերին ծանոթանալու ժամանակ չի գտել, դա չի նշանակում, որ Երևանի քաղաքապետարանը դրանից տեղյակ չի։ Եվ մի այլ հանգամանք էլ եմ ուզում, թեմա եմ ուզում անդրադառնալ, Տիկին Աբգարյան ճիշտն ասաց, ես անկեղծ այդ ինչ որ քննարկումներ եղել է որոշակի առումով, առաջին անգամ դուք հրապարակային բարձրաձայնեցիք, ես պատասխանեմ։ Այդ անընդհատ ակնարկները, որ ակտիվ քաղաքացի հավելված է, ձեզնից շատ ավելի վաղուց է ստեղծվել եւ այլ եւ այլ, ես ուզում եմ մի հատ բան հասկանամ, այդ ինչի համար եք անում, էլի, որ ինչ ֆիքսվի։ Եթե դուք մտածում եք, որ այդ ակտիվ քաղաքացի հավելվածի գաղափարի հեղինակը դուք եք, ես ուզում եմ հասկանամ, օրինակ Մոսկվայի քաղաքապետարանի կողմից ակտիվնի գրաժդանին հավելված է 2014 թվականի, էլի Հայկ Մարությանն է ստեղծել, ուզում եմ հասկանամ, էդ էլ եք դուք արել։ Հիմա կամ ուրիշ բան չեմ հասկանում, ձեր կարծիքով, եթե մենք օրինակ ինչ-որ միտք ունեինք արված աշխատանքը սենց նենգաբար սեփականաշնորհելու եւ որպես մերը ներկայացնելու, այդ նույն անվանումը ինչի ենք պահում։ Ասենք Երևան քաղաքի մի ամբողջական բրենդ բուք եք մշակել, մտածում եք մի հատ լոգո չենք կարա փոխեինք, ներկայացնենք։ Չէ, ուղղակի այո, ինչ որ աշխատանք արվել է, մասնավորապես ես ձեզ ասեմ, այո, Հայկ Մարությանի պաշտոնավարման ժամանակ եղել է հարթակ, որով քաղաքացիները ներկայացվել են առաջարկներ եւ դրանք հետագայում պետք է իրականացվենք, տարբեր կարծիքներ կան, ինչքանով են իրականացվել, ինչքանով չեն իրականացվել, բայց բջջային հավելված, որը ամենօրյա խնդիրների մասին քաղաքացին կհայտնի, որը մեր հիմնական ակտիվ քաղաքացի, որ ասում ենք, մարդիկ հիմնականում այդ հավելվածն են ճանաչում ու այդ է մեր աշխատանքի գործիքը, տենց բան չի եղել պարոն Մարությանի ժամանակ։ Եվ այդ ժամանակ մենք իմացենք, ժամանակին եղել է նախագիծ, շարունակել ենք, էականորեն ծավալը մեծացվել է այն ինչ որ իրականացվում է այդ նախագծի շրջանակներում, անունն էլ չենք փոխել, որտեղ տենց ընդունված անունն է, վատ անուն չի։ Եթե էլի եմ ասում, սեփականաշնորհելու նպատակ ունենանք, ասենք շատ ավելի հանգիստ է կարելի էր անել, էլի, նենց որ այդ անընդհատ, ու ես անկեղծ ասած իր մոտ էլ եմ նկատել, ես չգիտեի, որ դա վարակիչ է, էլի, անընդհատ այդ կոմպլեքսավորվածություն ֆիքսենք, որ ես էս ինչը արել եմ։ Հա, արել եք, ժողովուրդ ջան, ուզում եք, սաղ դուք եք արել, էս ես հավելվածը, որ երկուշաբթի կներկայացվի, էդ էլ եք դուք արել, GIS համակարգն էլ եք դուք արել, կամերաների достуպներն էլ եք դուք արել, սաղ դուք եք արել, պրծանք։ Ինչքան է լավ կարելի, իմաստը դրա ո՞րն է։ Եվ մի բան արել եք, ասեք, այսքան արել ենք կյանքում, դե բացառված է։ Ես անգամ 2021 թվականներ, եթե չեմ սխալվում, երբ որ Հայկ Մարությանին պաշտոնանկություն էր, ավագանին պաշտոնանկ էր անում, մի հատ Facebook-յան գրառում եմ արել, որի վերջում իր կատարած աշխատանքը նշել եմ։ Այսինքն երբեք բացառված է երբևիցե ինչ-որ ժամանակ լինի, ես մեկի կատարված աշխատանքը փորձեմ սեփականաշնորհեմ կամ եթե մարդը աշխատանք կատարել է, ասեմ չի կատարել, բայց դուք նույնը մի արեք, որտեղ ուղղակի սիրուն չի։ Եթե տենց շատ կարևոր է ձեր համար, անկեղծ էլի, համարեք ամեն ինչ դուք եք արել, խնդիր չկա։ Մերսի։